Այսօր Ալավերդի համայնքի հավաքանին գումարեց արտահերտնի ստորակարգում ներառված հարցերը 6-ն էին։ Առաջին ընթացիկ տարվա բյուջեում փոփոխություններ կատարելու մասին էր։ Դրանք ներկայացրեց համայնքապետարանի ֆինանսական բաժնի պետ Վահե Պապինյանը։ Տեղական վճարներ համայնքի կողմից աշխատության վճարի մուտքերի պլանը պակասեցնել 3 միլիոն 300 000 դրամով, սա աշխատության վարձավճարներն են, որոնք նու ասացին որ բարձրացնեն, բայց մենք էլ գիտենք որ չի կարելի։ Ոսկե 15 միլիոնը որ ավել դրին, որ գիտենք որ չի։ Տնտեսական հարաբերությունները բնակավայրի ճանապարհային տրանսպորտ բաժնի ծախսերն ավելացնել 22 միլիոն 639.500 դրամով, սա արդեն համակի մասնաբաժին գումարն է, սուբվենցիան մասնակցել։ Մենք որ մենք նախորդ հաստատել ենք փոփոխություն։ Կրթության բնակավայրի արտադրողական դաստիարակության բաժնի ծախսերն ավելացնել 497.000 դրամով, սա այդ սարքի արվեստի դպրոցը որ էներգոյով է Երկրորդ հարցը 2020 թվականին համայնքապետարանի աշխատակազմի կառուցվածք, աշխատակիցների թվականակը, հաստիքացուցակը եւ պաշտոնային դրուքաչափերը հաստատելու մասին էր։ Համայնքապետարանի պայմանագրային հաստիքները պակասել են 67-ից դառնալով 61։ Այս հարցի շուրջ քննարկումների ընթացքում ավականու անդամներից առաջարկեցին համայնքի ղեկավարի աշխատավարձը բարձրացնել։ Որ առաջարկում դերը բացի չտա։ Ավելորդ ծրույցների դերը չկտա, ասենք կողմացված։ Հայաստանը տալիս է։ Չէ, ինչի՞, եթե աշխատավարձը ավելացնեն կողմացված։ Որը չկասկածեն։ Եթե փոփոխություն կլինի համայնքի ղեկավարից բնականաբար աշխատավարձում, ամբողջ աշխատավարձն է ֆոնդը փոխելու, ես ցավում եմ, որ ինքնքում կանգնած մարդկանց աշխատավարձը չի կարող բարձանա, ես նա ոչինչ։ Բայց ընդգունքինը չի բարձանում, մի բարձ դրամաբանության, որ դա դիմի չի բարձանում, այն ոչ խնդիր է տեղա։ Որ ես անգերց եմ ասում վատ եմ ասում։ Ես ձեր հաստիքի գնահատականն եմ ասում, որ համատաղար տոկոսային հարաբերությամբ մնացածին էլ ավելացնում։ Ես հասկանում եմ, ես ձեր հարցի տողատակը հասկանալով եմ պատասխանեցի։ Ուղղակի առաջնում ամենամեծ խնդիրը նրանում է, որ ֆինանսական աղբյուրի խնդիրն է։ Միայն նվազագույն աշխատավարձի ավելացման պայմանավորված աշխատավարձի մասով բյուջեից լրացուցիչ 65 միլիոն դրամ է պահանջվել, ուստի եղած միջոցները սուղ են եւ համայնքի ղեկավարի աշխատավարձը չփոփոխվեց։ Ավականու անդամ Արտուր Շաբելյանն առաջարկ ուներ։ Բյուջե դեֆիցիտը ընդունում, որպեսզի պետությունը տեսնա, որ մենք իրանցից պահանջում ենք։ Մենք եթե սա ընդունում ենք, այս բյուջեն մարդը դասելու են, այս բյուջը որ վերել են տվել են, ուրեմն իրանք բոլոր այս բյուջեի հետ համաձայնում։ Բա որ ու օգտար եկավ ու այդ 65 միլիոնը փոխատուցումը չեղավ, ի՞նչ են կանելու։ Մենք անց ենք դինալու ցավոտ որոշումների։ Ճիշտ եմ ասում, իրար հետ տենց ենք խոսացի, ասենք մարտ ամսից սկսած սկսելու ենք կրճատում նրանները։ Հետո մենք մեր ավականի ո՞նց ենք դանել։ Դներ ընդ կարող փոխատմամ տալ դա, չէ՞։ Ես ճիշտ ասած, դու լավ նշեցիր, սա ունած են գնում օրակարգային ուրիշ հարցի։ Բայց դե իրան չէ, ոչ թե փոխկապակցված, մեկը մյուսի արդած հոլան, հա։ Հա, հիմա էսա կարող։ Հա, հիմա ես ուղղակի ասեմ, էլի որ ճիշտ ստացվի։ Մենք այսօր տնօրենների հետ ենք այդ մասին խոսացել, որ մենք որոշակի քաղաքական լուրջ որոշումների պետք է գնանք, որովհետև ճիշտ այն ելույթները, որպես կանոն տարբեր դեղեր տարբեր ձև է հնչում, լորի թիվին ներկացնում է, ոնց որ եսը ուրիշ ձև եմ դնում, չգիտեմ, ֆորտունան ուրիշ միտեղ եթեր է գնում, ոնց որ ես ընդեղ եղած չլեմ ընդհանրապես, բայց ես մի հատ եմ շարունակում։ Մենք մեր ռելիեֆի և մեր կտրտվածության պատճառով թանկ ենք վճարում։ Բայց սա ոչ մեկին ոնց որ թե չի է դարձել։ Մենք դա հասկանում ենք, Մենք խոսքն ուզում ենք լավ ուղղված համայնք ցույց տվել, որ մենակ 9 հատ նախադրոցական հաստատություն։ Ալավերդի համայնքի 18 հոակներում էլ հաստիկային կրճատումներ չեն եղել։ Աշխատավարձերի նվազագույն չափի փոփոխության պայմանավորված նաև դաստիարակների աշխատավարձն է բարձրացել։ Օրակարգի հաջորդ հարցը 2019-ի տարեվերջյան գույքագրման արդյունքները հաստատելու մասին էր, իսկ 5-րդ հարցը սոցիալապես անապահով ընտանիքներին օգնություն հատկացնելուն էր վերաբերում։ Վերջին հարցը համայնքի 2020 թվականի բյուջեն հաստատելու մասին էր։ Հաջորդ տարի համայնքի բյուջեն կկազմի շուրջ 644 միլիոն դրամ, որից 466 միլիոն դրամը պետական դոտացիան է, ընթացիկ տարվա 401 միլիոնի փոխարեն։ Մերի Կոլորյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։